Ոչ կոռուպցիային, կանգ առ։ Ուղերձը ոչ միայն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի տարբերանշանին է, այլև մասնագիտական կառույցի կրթական իրազեկման ծրագրերի առանցքում։ Ձեռքի 5 մատերը ասոցիացվում են հանձնաժողովի 5 անդամների հետ, ինչը նույնականացում է, այսինքն կոլեգիալության հետ։ Եռագույնը արտացոլված մեր տարբերանշանում, գլոբուսը խոսում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը անմասն չէ աշխարհում տիրող այս երևույթից, իսկ թափանցիկ գլոբուսը խոսում է նրա մասին, որ հանձնաժողովը գործում է թափանցիկության եւ հաշվետվողականության սկզբունքի հիման վրա։ Հակակոռուպցիոն կրթությունը կոռուպցիայի կանխարգելման գործընթացի կարևոր գործիքներից է համարում հանձնաժողովի կրթական, հանրային իրազեկվածության ծրագրերի և մոնիտորինգի վարչության պետը։ Վերջին տարիներին հանձնաժողովը մշակել է մի շարք կրթական իրազեկման ծրագրեր, իրականացրել դրանք տարբեր թիրախային խմբերի համար։ Հանրային պաշտոն զբաղեցնող անձինք, հանրային ծառայողները, դասախոսները, մանկավարժները, դպրոցահասակ երեխաներ ունեցող ծնողները, քաղաքահասարակության ներկայացուցիչները, լրագրողական համայնքը, ուսանողներ և աշակերտները։ Ինչպես տեսնում եք, հանձնաժողովի թիրախը լայն հանրությունն է։ 2022-25 թվականների ընթացքում հանձնաժողովի կրթական և վերապատրաստման ծրագրերին մասնակցել է 15610 քաղաքացի, 200 դասախոս, 1000-ից ավելի մանկավարժներ և ծնողներ, մոտ 200 լրագրող և քաղհասարակության ներկայացուցիչ, 550 ուսանող, 860 աշակերտ և 12800 հանրային ծառայող, որից 9600-ը ուսուցման հարթակի միջոցով։ Հանձնաժողովի պաշտոնական կայքէջում հակակոռուպցիոն կրթություն կոճակի միջոցով անմիջապես հասանելիություն եք ունենում էլեկտրոնային ուսուցման հարթակին։ Մշակված դասընթացները, 5 թեմատիկ դասընթացներ, պաշտոնյաները մուտք են գործում իրենց արդեն նույնականացված տվյալներով և ընտրում դասընթացը, որին ցանկանում են մասնակցել։ Ինտերակտիվ դասընթացներն ունեն ընթերցանության նյութեր, հարցաշարեր, միջազգային փաստաթղթերի հղումներ, թեստային առաջադրանքներ։ Հակակոռուպցիոն կրթական հարթակը ուղիղ մեկ տարի առաջ է գործարկվել, որը հանձնաժողովին հնարավորություն է տվել առցանց ապահովել հանրային ծառայողների վերապատրաստումները։ Արդեն շատ ավելի մեծ թվով ծառայողների հնարավոր է իրազեկել օրենսդրական կարգավորումների կամ ընդհանուր առմամբ բարեվարքության համակարգի տարրերի վերաբերյալ։ Այս առումով 2026 թվականի առաջին եռամսյակում արդեն էլեկտրոնային ուսուցման հարթակի միջոցով շուրջ 10000 հանրային պաշտոն զբաղեցնող անձ և հանրային ծառայող անցել են վերապատրաստումներ։ Դրանց թվում ունենք բարձրաստիճան պաշտոն զբաղեցնող անձինք, նախարարների տեղակալներ, խորհրդականներ, մարզպետներ, համայնքի ղեկավարներ, դատավորներ, քննիչներ։ Դասընթացները հնարավոր է անցնել 3-ից 4 ժամվա ընթացքում։ Դրանք այժմ կամավոր են, բայց չի բացառվում, որ որոշ դասընթացներ պարտադիր դառնան նոր ընդունված ծառայողների կամ որոշակի պաշտոն զբաղեցնող անձանց պարտադիր վերապատրաստումների համար։ Հարթակը բաց է ոլորտով հետաքրքրվողների համար։ Կոռուպցիայի հաղթահարումը հնարավոր է միայն իրազեկ և պահանջատեր հանրության առկայության դեպքում։ Նախատեսվում է ստեղծել բարեվարքության թեմայով համապատասխան մոդուլ նաև ուսուցիչների համար, որպեսզի նրանք ևս վերապատրաստվեն և ստանան հավաստագրեր։ Բացի առցանց ձևաչափից, տարեկան պարբերականությամբ են նաև իրականացվել հանրային պաշտոնյաների և ծառայողների վերապատրաստումներ՝ նվիրված հանձնաժողովի գործառույթներին, հայտարարագրման համակարգին, բարեվարքության տարրերին, նաև այլ թեմաների։ Նպատակն է հակակոռուպցիոն կրթական ծրագրերի իրականացմամբ ստեղծել մի հանրություն, ձևավորել մի հանրություն, որի համար կոռուպցիան ոչ թե խնդիրներ լուծելու ձև է, այլ բացարձակապես անընդունելի վարքագիծ։ Մանուկյանը հիշեցնում է, որ հակակոռուպցիոն կրթությունն ամրագրված է 2023-26 թվականների ռազմավարությամբ։ Կոռուպցիայի դեմ պայքարը համեմատում է հիվանդության բուժման հետ։ Երկար կարող ես պայքարել հետևանքների դեմ, բայց արդյունավետ է այն կանխարգելել մեկ պատվաստմամբ։ Կոռուպցիայի կանխարգելման հարցում կրթությունը այդ պատվաստումն է։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։